Մենք հիմա Դավիթի մոտ դեռևս գործողությունները շարունակվելու են, մենք կարող եմ ասել, որ այո, մեղադրանքը առաջադրվել է, բովանդակությունը մանրամասներ այդ մասով չեմ կարող շատ ասել, որտեղ արդեն իսկ նախազգուշացվել ենք նախաքննական գաղտնիքը չբացահայտելու համար։ Ամեն դեպքում այս պահին ամենակարևոր բանը, որը կարևորում ենք, դա երեխաների, տղաների ազատությունն է։ Միքայելը այս պահին ձերբակալումից ազատ է արձակվել, բայց ասեմ, որ ունի դեռևս ունի, այո, մեղադրյալի կարգավիճակ, հուսամ, որ այդ կարգավիճակն էլ շատ շուտով արդեն իսկ դասարանցիներին հուզմունքս մի քիչ շատ ազուտ են առումով, ես չեմ ասում, որ վայ, գործը կարճվեց, չգիտեմ ինչ, բայց դուք բոլորդ եք հասկանում, մեր համար 18 տարեկան երեխային ազատության մեջ տեսնելը ամենակարևորն է։ Հիմա ազատ է արձակվել, որտեղ խափանման միջոց չի ընտրվել։ Արդեն ընտրվել է խափանման միջոց, բացակայելու արգելք է ընտրվել։ Եվ մի քանի հարց էլի գաղտնիքը չբացահայտելով նախաքննության օժանդակել, կազմակերպել, այսինքն Գևորգ Գևորգյանը տպավոր ճիշտ ենք հասկանում, որ տպավորություն է, որ կազմակերպված իրենք վերագրում են կազմակերպված գործելու մեջ, ինչպես դա կարող է լինել, եթե եկեղեցում ամեն մարդ գնացել է այդ օրը, չգիտեմ, մասնակցելու պատարագի։ Ուրեմն ասեմ, այո, ընդամենը պատարագի է մասնակցել, հիմա մեղադրանքի բովանդակությունը չեմ ուզում, որպեսզի ինձ վարույթից հեռացնեն։ Անկեղծ չեմ ուզում, ամեն դեպքում մեղադրանքը այն է, ինչը որ կասկածանքը եղել է, կասկածանքի շուրջ արդեն իսկ խոսել եմ, այո, Գևորգ Գևորգյան եւ այլն, եկեղեցում որոշակի գործողություններ, դրանց մասին չեմ ուզում, որպեսզի ինձ վարույթից հեռացնեն։ Քաղաքական ենթատեքստ տեսնում եք այս գործի։ Քաղաքական ենթատեքստ միգուցե եւ փորձ կատարվեց, որպեսզի քաղաքական ենթատեքստ տրվի։ Երեխեքը ապա քաղաքական են։ Ես խնդրում եմ, որ դա այն որ ասում կարմիր գծի պես խնդրում եմ, որպես բացարձակ ճշմարտություն ընդունեք։ 12 դասարանի տղաներ են, էլի, չէին էլ կարող քաղաքական գործունեությամբ զբաղվեն, որևէ քաղաքական գործչի հետ կապ չունեն։ Ես դրա համար չէի ուզենա, քանի որ Փաշինյանն է եղել այդտեղ։ Դե փորձ բնականաբար ես այդ ամենը հասկանում եմ։ Այո, կարող է եւ որոշակի քաղաքական ենթատեքստ փորձ էլի եմ ասում կատարվեց մտցնել, բայց երեխաների, տղաների, եթե անգամ եւ կա, տեսեք ասում եմ, եթե անգամ եւ կա, դա քաղաքական ինչ որ ենթատեքստ չուներ իրանց կողմից կատարվածը։ Բայց ես մենակ խնդրում եմ մի բան արձանագրենք, որ երեխեքը մեր գնահատմամբ ընդհանրապես որևէ բան չեն արել։ Գևորգ Գևորգյանի հետ էլի եմ ասում չեն ծանոթացել, ուղղակի որ քննչականի կողքի աշխատասենյակում էր մի տղային ուղեկցեցինք, երևի Միքայելին էր ուղեկցեցին, Գևորգին էլ այլ տեղ էին ուղեկցում։ Ասեցի ինքն է Գևորգը, ում հետ որ դուք բացարձակապես երբևէ չեն ճանաչել, որևէ առնչություն չեն ունեցել։ Կազմակերպել, եթե միմյանց չեն ճանաչել։ Ժողովուրդ ջան, բացարձակ ինչ կազմակերպել, ինչ կազմակերպակցության մասին։ Երեխեքը ոնց որ հերթական անգամ այդ օրը գնացել են պատարագ, ոնց որ գնացել են միշտ։ Իրանք եթե դուք հետաքրքրվեք կտեսնեք յուրաքանչյուր կիրակի կամ Սուրբաննայում կամ Զորավորում պատարագի են մասնակցում։ Այսինքն այդ հարվածի կադրում երևում է ինչ որ մեկի ձեռքը հարված։ Եթե եկեք չխոսեմ հարված չի եղել, այդ մի բանը հաստատապես հայտարարեմ։ Այն ինչը որ կադրերում տեսել եք, դա հարվածի նմանվող կամ եւ այլն անընդհատ շոշափվեց հարված չի եղել։ Խնդրում եմ ավելի ուշադիր դուք էլ նայեք։ Ինչ որ գործողություն կա, բայց որը դա հարված չի։ Այսինքն բռնություն գործադրել։ Եկեք էլ այդ մասով, մեղադրանքի մասով բան չխոսեմ, թողեք ես էլ մոտենամ, ես ձեզ Դավիթի մասով հիմա նորից ներս պետք է գնանք, որտեվ Դավիթի հետ դեռևս շարունակվում է հարցաքննվելը, հիմա նորից մեկ այլ հարցաքննություն ունենք, հիմա ես եւ Լուսինեն ներս կմտնենք։ Ես ձեզ ասել եմ, չէ, առանձին են իմ տղայիս համադասարանցին է։ Հիմա թողեք ես էլ դասարանի հետ գնամ վայելեմ երեխեքին։ Երևում է, որ երեխաներից մեկը ընկնում է հարված։ Դավիթն է ընկնում։ Քննչականը չի քննում դա։ Քննել է արդեն, դատաբժշկական փորձաքննություններ նշանակվել է, եզրակացությունը դեռևս չկա։